Իրավիճակը այսօր հանգիստ է հարաբերական, այս վերջին ժամանակահատվածի համեմատության հետ այսօր ամենաքիչն են եղել կրակոցները եւ կարծում եմ, որ մենք համագործակցում ենք Պաշտպանության բանակի հետ եւ ըստ ստացած տեղեկության Պաշտպանության բանակի այսօրվա բոլոր ստորաբաժանումները գտնվելով առաջի գծում վերահսկում են իրավիճակը եւ պատրաստ են իրենց արժեվ դրված ցանկացած խնդիր կատարել։ Գեներալ Մանվել Գրիգորյանի պահվածքը ինչպես կգնահատեք։ Կարծում եմ, որ գեներալ Մանվել Գրիգորյանը այսօր մեծ առաքելություն է իրականացնում, առաջին հերթին կամավորականների կազմով իր ստորաբաժանումներով գտնում է Պաշտպանության բանակում եւ երկրորդը որպես երկրապահ կամավորականների միության նախագահ բավականին լուրջ աշխատում է ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղությամբ, որը ուղղված է մեր մատաղ սերնդի դաստիարակությանը, հենց պատանի երկրապահ ինչ հայտարարություն է։ Ես տեղյակ չեմ։ Ես գտնում եմ, որ գիտեք, բանակցային գործընթացում հաջողությունների հասնելու առաջին նախապայմանը դա համապատասխան իրավիճակ ստեղծելն է, այսինքն վստահության մեխանիզմներ պետք է ձևավորվեն, վստահության մեխանիզմները երկու ուղղությամբ պետք է ձևավորվեն, առաջինը պետք է զերծ մնալ բոլոր տիպի խախտումներից, կրակոցներ, դիվերսիոն հետախուզական գործողություններ եւ նաեւ միջազգային հետաքննության ուրեմն մեխանիզմներ ծավալել, որոնք հնարավորություն կունենան խախտման դեպքում ուրեմն պարզել, թե որ կողմն է խախտել եւ նաեւ թիրախային, այսպես քննադատություն կատարել։ Մենք միշտ կողմնակից ենք եղել։ Վերջին բանակցությունների ընթացքում կարծես թե խոսք գնաց դրա մասին, հանրապետության նախագահը բազմաթիվ անգամ կրկնել է, որ մենք կողմնակից ենք եւ կտեսնենք, թե հակառակ կողմը ինչպես է վերաբերում դրան։ Մենք ասել ենք, որ նաեւ Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից բազմիցս անգամ միակողմանի իրականացվել են նշված միջոցառումները, այսինքն դադարեցվել են բոլոր տիպի կրակոցները եւ նաեւ խախտումների դեպքում մենք միակողմանի հետաքննություններ ենք անցկացրել եւ ներկայացրել միջազգային հանրությանը։ Գտնում եմ, որ ցանկացած վեճի արդյունքում, այսպես խաղաղ լուծման համար պայմաններ ստեղծելու իրավիճակը դա վստահություն ստեղծելն է։ Նախարար օրերս մահացած զինծառայողի հայրը Ես գնամ էլ ռազմական բարկացը տեղին չէ, որովհետև իր որդուն սպանել են, նա փորձել է կապել բենզինի կողությունը բանակում։ Որքանով եք տեղյակ դեպքին եւ ինչ է կապել։ Դեպքին տեղյակ եմ, քրեական գործ է հարուցված եւ քրեական գործի շրջանակներում կարծում եմ, որ մեր իրապահ մարմինները միջև վերջ կզբաղվեն եւ համապատասխան այսպես գնահատական կտան այդ ամենին։ Դուք որպես նախնական գնահատական ինչ կասեք, ծնողը հայտարարում է, որ բենզինի կողությունն է փորձել կապել։ Այդպիսի տեղեկություններ մենք չունենք։ Ես չեմ ուզում ոչ մի ծնողի, որոնք որ կորցրել են իրենց որդիներին, այսպես ինչ որ մի խոսք ասել, վատ խոսք ասել, ինչ վիճակում էլ ծնողները կորցնեն իրենց որդիներին, միևնույն է, դա նրանց համար մեծ ցավ է։ Դրա համար այս պարագայում մենք վստահ ենք մեր իրավապահ մարմիններին։ Նախարար ռազմական բյուջեն Ես գնամ, էլի։ Գնամ։